Հիմա իրանք ցամաքեցրել են, արդեն ջրերը վերջացել են։ Բա որտեղ է աճում։ Չէ, դա սա աղբյուր է, դե ամեն դեպքում կա ջուրը, միշտ չկա, բայց բանի ժամանակ Բայց ստեղ ինչ ա արվում, ով ա անում։ Հիմա դե ՏԿՄ-ն է անում, նախարարությունը ճանապարհային դեպարտամենտը, Այսինքն պլանը ո՞րն է, ինչ ենք անում։ Դե որ ջուրը ցամաքել է, արդեն ամրակայում ամեն ինչ Ցամաքել է, բայց դե չէ, սա որ տեսնեք այն ժամանակ։ Այսինքն հիմա ասում են, որ կսարքվի։ Միանշանակ կսարքվի։ Այսինքն այս խողովակները չեն գցելու տակից որ Գցելու են, գցելու, բայց այն ժամանակ Այսինքն դեռ լրիվ դրենաժ պետք է արվի, ճամփի տակով դրվի։ Ժամանակ տեխնիկան որտեղ կդրվի, պարոն վարչապետ, այդ բանան խոսում։ Ես գիտեի հələ անլուծելի խնդիր է։ Ոստեղ չենք կարող չասել պաշտպանության նախարարության աջակցությունները երկար ժամանակ, տևական ժամանակ ձեր մեքենաներով պաշտպանության ամեն օր տարել են բերում, ամեն օր, տենց երկար ժամանակ, շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։